Աննախադեպ հաղթանակ գրանցեց խառը ոճի մենամարտիկ մեր հայրենակից Արման Ծառուկյանը։ Հայկական դրոշի տակ մենամարտող ջավախքի զավակ Արման Ծառուկյանը փետրվարի 27-ին Լաս Վեգասում մենամարտելով Յոել Ալվարեսի հետ տեխնիկական նոկաուտով տապալեց մրցակցին։ Լինելով մեծ արագյալ գյուղի զավակ, նա սիրված և հարգված է մեր շրջանի հասարակության կողմից։ Մենամարտը դիտելու և հոգեպես երկրպագելու համար Նինոց Մինդայի մշակույթի տան դահլիճում մեծ էկրանով ցուցադրվեց Արման Ծառուկյանի մենամարտը Յոել Ալվարեսի հետ։ Պետք է նշեմ, որ շնորհակալություն այն մարդկանց, ովքեր այդ գիշեր եկան և աջակցեցին մեզ բոլորիս, անձինս Արման Ծառուկյանին։ Այդ օրը մենամարտում էին երկու հայ մարզիկներ, Արման Ծառուկյանը և Արմեն Պետրոսյանը։ Պետք է նշեմ, որ Արմեն Պետրոսյանը ևս ծնունդով Վրաստանից է, Կարդաբանի շրջանում նա ծնվել։ Երկուսն էլ նշեցին իրենց փառահեղ հաղթանակը։ Արման Ծառուկյանի ցանկությունները մեծ են այդ սպորտաձևում, որովհետև նա դեռ պետք է աշխարհին ապացուցի ջավախքի ուժը և մեր հմտությունը, մեր և գիտելիքը և սպորտի կամքը։ Պետք է նշեմ, որ Արմանի հակառակորդը Իսպանիան ներկայացնող Խոյալ Արվարեսն էր, որը այդ իրանց քաշային կարգում աշխարհի լավագույն 15 մարզիկների մեջ էր մտնում, իսկ Արման այդ ընթացքում մինչ հաղթանակը 13-րդն էր։ Հիմա հույսով ենք, որ Արմանը կբարձրանա 3 հորիզոնականով և կգրավի աշխարհի լավագույն տասնյակի մեջ, կներգրավվի։ Նաև այսօր եմ խոսացի Արմանի հետ, նրա տրամադրությունը բարձր է և մարտական, նաև UFC ֆեդերացիան նրան առաջարկել է մոտակա 2-3 ամիսների ընթացքում նորից նույնիսկ մենամարտ դեռ հակառակորդը պարզ չի, և նա մեզ խոստացել է, նա ինձ խոստացել է, որ անպայման պետք է գա և այստեղ նշենք նրա հաղթանակը։ Կիրակի օրը նա կվերադառնա Ամերիկայի Միացյալ Նահանգներից Հայաստան, Հայաստանի Հանրապետություն, այնուհետև կգա իր հայրենի ջավախ, որպեսզի բոլորով նշենք նրա հաղթանակը։ Ուղղակի ես շնորհակալություն եմ հայտնում նաև ձեզանից մեկնաբանելու և լուսաբանելու համար այս մեծ իրադարձությունը։ Եվ հանրության ուզում եմ տեղեկացնել, որ Արման Ծառուկյանը և նույնպես Արմեն Պետրոսյանը հանդես են գալի Հայաստանի Հանրապետության դրոշի ներքո և ներկայացնում են Հայաստանի Հանրապետությունը։ Այսօր իմ աչքով ընկավ, որ լրատվամիջոցներից մեկը ներկայացրել էր, որպես որ Արման Ծառուկյանը ներկայացնում է Ռուսաստանի Դաշնությունը, դա այդպես չի համապատասխանում իրականությունը։ Իրականությունն այն է, որ դեռ շուտվանից Արմանը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության քաղաքացի և ներկայացնում է Հայաստանի Հանրապետությունը։ Ուզում եմ նախապես շնորհակալություն հայտնել այն մարդկանց, ովքեր հնարավորություն տվեցին մեզ դիտել այլ տեսարժան մրցաշարը։ Մրցաշարը մենք նայեցինք Նինոս Մինդայի երիտասարդության և մշակույթի դահլիճում։ Շնորհակալություն այն մարդկանց, չեմ ուզում անհատական անուններ տամ, շնորհակալություն այն մարդկանց, սկսած և տնորենից, սկսած Գամգեոբայի աշխատակիցներից, սկսած պատգամավորներից, բոլորից շնորհակալություն, ովքեր հնարավորություն են ձեռեցին մեզ տեսնել այդ մարտը։ ուղղակի երեկոյան ժամը 3:40 էր նրա մենամարտի ժամը, շատ ուշ էր, բայց նախքան բացի նրանից, որ ուշ էր, եկել էին երիտասարդներ, ոգևորված էինք, դահլիճում գտնվում էր մոտավորապես 100-150 մարդ, և հույսով եմ մյուս մենամարտերը ավելի մեծ դահլիճներ կգրավի, ավելի մեծ երկրպագուներ կունենա, և Արմանի փորձը կլինի ողջ հայության, ողջ աշխարհի համար փորձ, որ հնարավոր է ծնվել մեծ արագյալ գյուղում և շարունակել և հասնել այնպիսի մակարդակի, որ ողջ աշխարհը կարողանա ճանաչել և սիրել քեզ որպես լավ մարզիկ։ Նախ լավ մարզիկ լինելու համար նախ և առաջինը պետք է լինել լավ մարդ, իսկ Արմանի նախադրյալները բոլոր դեպքերում համընկնում են լավ մարդուն, լավ ընկերոջը, լավ հարազատին և վերջիվերջո լավ սպորտսմենին։ Նա դեռ իր խոսքը կասի մեր սպորտում, և ես հույսով եմ, որ մոտակա մի տարի կամ 2 տարվա ընթացքում կունենանք UFC չեմպիոն,
որը աննախադեպ կլինի Հայաստանի Հանրապետության, Վրաստանի Հանրապետության եւ ողջ աշխարհի համար։ Մեր հայազգի դու բարձանք, քեզ մաղթում ենք երկար կյանք, հոլ որ լինես միշտ հաղթող, հայի պատիվը պահող, դու մեր արման ծառուկյան, միշտ ռինգ մտիր հաղթական, որ ծածանվի անպայման, մեր դրոշը հայկական։ Ձերքիդ հարվածը ուժեղ, դու հզոր ես ու զորեղ, դեր Աստված քեզ պահապան։